Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Այսօր ժամը 18:10-ի սահմաններում ադրբեջանական կողմը հրետանային միջոցներից կրակեվարել Հայաստանի զինված ուժերի մարտական դիրքեր և Դավիթ բեկ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով մեկ քաղաքացիական անձ զոհվել է, երկուսը վիրավորվել։ Արցախի առաջնագծում և թիկունքում ևս հակառակորդի ձեռնարկած գործողությունների ձեռագիրը չի փոխվում։ Անտեսելով մի քանի անգամ ձեռք բերված հստակ պայմանավորվածություններն ու միջազգային հանրության հորդորները և պահանջները, թշնամին շարունակում է թիրախավորել նաև խաղաղ բնակավայրերը։ Անցած գիշերն ու այսօրն էլ բացառություն չէին պատերազմի հերթական օրվա ժամանակագրությունը։ Նախ երեկոյան հարավարևելյան ուղությամբ ծավալված գործողությունների մասին, որն այսօր հայտնի դարձավ։ Այդ ուղությամբ ժամը 20:30-ից 23:40-ն ընկած ժամանակահատվածում թեժ մարտեր են ընթացել։ Մասնավորապես պաշտպանության բանակի երկու հանգուցային դիրքի ուղությամբ ադրբեջանական կողմը վաշտիկ կազմով ձեռնարկել է հարձակում, որը միջդիրքային համար մարտերի արդյունքում բանակային ստորաբաժանումների կողմից կասեցվել է։ Թշնամին մեծ կորուստներով դիմել է փախուստի։ Փախչող հակառակորդը արգելափակվել է ձորերից մեկում և հայկական ուժերը ականանետային դիպուկ կրակով շարունակել են վերջինիս լիակատար ոչնչացման գործողությունը։ Նույն ուղղությամբ հակառակորդը ևս մեկ հարձակում է ձեռնարկել դասակի կազմով, որը նույնպես պաշտպանության բանակի կողմից ժամանակին հավաստանշվել ու ձեռնարկված գրագետ գործողությունների շնորհիվ կասեցվել է։ Մեր ստորաբաժանումները հետապնդել են փախչող թշնամուն և ոչնչացրել նրան։ Առավոտվա տվյալներով ճակատային գծի տվյալ հատվածում օպերատիվ մարտավարական իրադրությունը լրիվությամբ գտնվում է պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, անդրադառնալով տեղի ունեցածին, հայտնել է, որ այդ թեժ մարտերի ժամանակ, որի ընթացքում հակառակորդը ջախջախվել է, վիրավորում է ստացել մեկ զինծառայող։ Ինչ վերաբերում է գիշերն ու առավոտյան, ընդհանուր ողջ ռազմադաշտում եղած իրավիճակին։ Գիշերվա ընթացքում Արցախը ադրբեջանական ճակատային գծում տարբեր ինտենսիվությամբ ընթացել են մարտական գործողություններ։ Որոշ ուղություններում ծավալվող թշնամական շարասյունները հայտնաբերվել և ոչնչացվել են պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից։ Հակառակորդը շարունակել է նաև հրթիռահրետանային հարվածներ հասցնել խաղաղ բնակավայրերին։ Հարավարևելյան ուղությամբ հակառակորդը փորձել է առաջնագծին մոտեցնել զրահատեխնիկա։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների ձեռնարկած գործողությունների արդյունքում խոցվել է թշնամական մեկ տանկ, իսկ մնացածները են քաշվել։ Ամփոփելով գիշերվա ու վաղ առավոտվա իրավիճակը, պաշտպանության բանակից հայտնեցին, օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Նաև հրապարակեցին կադրեր, թե ինչպես են մեր հակաօդային պաշտպանության ուժերը ոչնչացնում հակառակորդի թշնամական հերթական անօթաչու թռչող սարքը։ Ցամաքում տղերքը խոցել են ու շարունակում են խոցել։ Վառօրինակը նրանք են՝ Վլադիմիր Բալայանի և Շահեն Մեղրյանի անվան կամավորական ջոկատների տղաները, որոնց հետ այսօր հանդիպեց Արցախի նախագահն ու պարգևատրեց մարտական խաչ առաջին և երկրորդ չքանշաններով ու արիության մեդալներով, ցավոք ոմանց հետ մահու։ Խոստացավ, բոլորին դեռ կհասցնեն պարգևատրել։ Իսկ ինչ են արել նրանք։ Շահեն Մեղրյանի անվան շահումյանցիներից կազմված կամավորական ջոկատի տղաները հրամանատար Ռոլանդ Այդինյանի գլխավորությամբ Ասկերանի շրջանի Ավետարանոց գյուղի շրջակայքում օրերս մերձամարտ են վարել 22 հոգանոց կազմված թուրքական հատուկ նշանակության ջոկատի հետ, վերացնելով նրանցից 20-ին։ Միայն երկուսին է հաջողվել ճողոպրել։ Հրամանատարը հետո պատմել է, մեծ ցանկության դեպքում կարող էին նաև այդ երկուսին էլ վերացնել, բայց աչքերով տեսածի մասին հյուրայիններին պատմելու հնարավորություն են տվել։ Իսկ Վլադիմիր Բալայանի անվան ջոկատը հենց Վլադիմիր Բալայանի որդու մասնակցությամբ կռվի են բռնվել ու գերեվարել վարձկաններից մեկին։ Այդպիսով ամբողջ աշխարհին ևս մեկ անգամ ապացույց ներկայացնելով, որ Արցախը կռիվ է տալիս ահաբեկիչների դեմ ու խորհրդանշական է, որ կռիվ են տալիս արցախյան առաջին պատերազմի լեգենդար հրամանատարների մասնակիցների անունները կրող ջոկատները։ Մեր այն 5 օկյանոս խումբը, որոնք առավոտյան շատ շուտ կարողացել են գնալ այդ համարձակության, խախտելով իհարկե ինձ այդ պայմանավորվածությունը, ինչի եմ սա նշում, որտեղ երբ որ Ալեքսեյ Բալայան իրիկուն ժանգել, ասում է առաջներս կան այդ վարձկաններից, և մենք ուզում ենք գնալ և ապացույց բերել իլուր աշխարհ։ Ես կատեգորիկ արգելել եմ, որովհետև ասել եմ ռիսկի չդիմեք։ Իսկ առավոտյան արդեն ժամը
յոթի կողմերը կապ է հաստատում եւ ասում է մեկին գերել ենք, հնարավորություն ունենք եւս, ասացի այդ հնարավորությունը չօգտագործեք, որտեղ ձեր մեր ամեն մի կյանքը շատ ավելին է, քան ցանկացած վարսկան գերելը կամ ցանկացած այլ հակառակորդի ընդդուպ տասնապատիկ ավելի վնաս հասցնելը։ Տղաներն իրենց առջև դրված ու նաև չդրված խնդիրները պատվով կատարել են ու դեռ էլի անելիք ունեն։ Պատմության առջև խնդիր ունեն կատարելու, ասում է Արայիկ Հարությունյանն ու վերջում հանդիպում է խորհրդանշական լուսանկարով ավարտում։ Բոլորի շնորհակալություն։ Քինամը Հայաստանում նոր առաջադրանքի համար։ Նոր առաջադրանքներ իրավիճակը ավելի պիտի կայունացնեն, իսկ մինչ այդ խաղաղ բնակավայրերում, հատկապես Մարտունի եւ Մարտակերտ քաղաքներում, ինչպես նաեւ հարակից բնակավայրերում իրավիճակը անհանգիստ է։ Գրադի եւ Սմերչի կայաններից խաղաղ բնակավայրերի ուղղությամբ արձակված հրթիռներից բացի, այստեղ կիրառվում է նաեւ ռազմական ավիացիա։ Տուժածներ չկան, իսկ մյուս բնակավայրերում իրավիճակը հարաբերական հանգիստ է։ Առհասարակ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով Արցախում բազմաթիվ դպրոցներ եւ մանկապարտեզներ են վնասվել։ Արցախի երեխաները 100%-ով զրկվել են կրթության իրավունքից, շարունակում է ահազանգել Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, ամփոփելով կրթության իրավունքից զրկվել է 23,978 դպրոցական, 4,036 նախադպրոցական տարիքի երեխա։ Դարձյալ անթույլատրելի մասին շարունակելով Արցախի տեղեկատվական շտաբն է հայտարարություն տարածել, հղումանելով Մարտունու շրջանի Նգի համայնքի ղեկավարին։ Արդեն երրորդ օրն է, ինչ թշնամու սպիտակ ֆոսֆոր պարունակող զենքի կիրառման հետևանքով վառվում են համայնքապատկան անտառային ծածկույթները։ Այն կազմում է ավելի քան 150 հեկտար տարածք։ Թշնամի մշտական նշանառության տակ է պահում Նգին ու Հարակից տարածքները։ Բարեբախտաբար այսօրվա հրետակոծության ընթացքում մարդկային կորուստներից հաջողվել է խուսափել։ Ադրբեջանա-թուրքա վարձկան խմբավորումների անթույլատրելի պահվածքինի պատասխան մերոնք ամեն օր ու ամեն վարկյան նոր սխրանքներ են գործում։ Նորօրյա մեր հերոսների մեջ մեծ թիվ են կազմում բույժ ծառայողները, ովքեր ինչպես միշտ բարոյական ու մասնագիտական բարձունքի վրա գտնվելով նոր նշաձողի են հասցնում ռազմական բժշկի կոչումը։ Վիրավորների տարհանման, վերակենդանացման, անզգայնացման, բուժման և հարակից գործընթացներին ակտիվորեն մասնակցելու համար բույժ ծառայության մայորներ Հովանես Ռոբերտի Հովանիսյանը, իշխան Մայակի Նավասարդյանը և ծառայող Անյուտա Նիկոլայի Թադևոսյանը ներկայացվել են արյության համար մեդալների, իսկ բույժ ծառայության մայորներ Արմեն Արամայսի Սարգսյանը, Շալիկո Սամվելի Վարդանյանը, Միքայել Հրանտի Հայրյանը, Նելի Սլավայի Մանգասարյանը, Կարեն Պետրոսի Ղուկասյանը, Ռուբեն Վլադիկի Խաչատրյանը, ենթասպա Անուշ Միրիկի Հարությունյանը, կապիտան Ռուբեն Ստեփանի Խաչատրյանը, լեյտենանտ Հայկ Ռաֆիկի Սարգսյանը, ծառայող Նարինե Նիկոլայի Սարգսյանը և Ռիմա Նիկոլայի Բեգլարյանը պարգևատրվեն մարտական ծառայություն մեդալներով։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է եւս 11 զոհված զինծառայողի անուն։ Սեպտեմբերի 27-ից մինչ օրս հայկական կողմը ունեցել է 1172 զինծառայողի կորուստ, ցավակցում եւ մեր զորակցությունն ենք հայտնում բոլոր զոհվածների հարազատներին։ Հայկական տեղեկատվական միասնական շտաբը հրապարակել է հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տեղեկությունները։ Սեպտեմբերի 27-ից մինչ օրս ադրբեջանական կողմը կորցրել է 7050 զինծառայող, 249 ԱԹՍ, 16 ուղաթիռ, 25 ինքնաթիռ, 6 ծանր հրանետային տոսկայանք, 675 միավոր զրահատեխնիկա։ Հայաստանի քնչական կոմիտեում շարունակվում է վարսկանության դեպքերով հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Վարույթը իրականացնող մարմնի կողմից Մուհրաբ Մուհամմադ Ալ-Շխերին միջազգային ահաբեկչության, միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումների և վարսկանության հոդվածներով որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշում է կայացվել։ Վերջինիս նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։
Հարցանագրենք 10 միլիոն բնակչություն նավթային ահռելի եկամուտներ ունեցող Ադրբեջանը 2020 թվականի հուլիսից հետո ինքն իրեն խոստովանեց, որ ի վիճակի չէ սեփական ուժերով լուծել իր անվտանգության խնդիրները և դիմեց հազարավոր վարսկանների օգնությանը, ինչի համապարփակ ապացույցները մենք արդեն ունենք, այս մասին գրառում է արել վարչապետը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, վարսկանների և ահաբեկիչների ներգրավումը Արցախի դեմ ծավալված ագրեսիայում սպառնալիք է ոչ միայն Արցախի և Հայաստանի, այլև միջազգային անվտանգության համար, այս խնդիրը պետք է դառնա միջազգային հետաքննության առարկա։ Շարունակենք։ Արցախցի հարյուրավոր կանանք և երեխաներ այսօր բողոքի ակցիան իրականացրել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան դիմաց։ Նրանց պահանջը շարունակում է նույնը մնալ, ճանաչել Արցախի անկախությունը, դատապարտել ադրբեջանա-թուրքական ագրեսիան, դադարեցնել պատերազմը։ Ակցիայի մասնակիցները պնդել են, որ կմնան դեսպանատանն առջև այնքան, մինչև իրենց հետ հանդիպման գա դեսպան Լին Թրեյսին։ Մենք եկել ենք Արցախից և ուզում ենք, որպեսզի Ամերիկայի դեսպանատան ներկայացուցիչը լսի մեզ ու հասկանա, որ այս ողջրագործությունը լինելու է ամենուրեք, քանի որ այն անպատիժ է մնում։ Երեք երեխա ունեմ, երկուսին թողել եմ, ես մեկին չեմ կարողացել։ Ես էլ երեք երեխա ունեմ, երկու մեծերին թողել եմ, կերակրելու համար հետս վերցրել եմ։ 6 տասնյակ ավերված դպրոցներ, 10 մանկապարտեզ, 5 տասնյակ քաղաքացիական զոհ ու հարյուրավոր վիրավորներ, անհավասար ու պարտադրված կռվում և միջազգային հանրության հանցավոր լռություն։ Աշխարհի տարբեր երկրներում հայերը շարունակում են բողոքի ակցիաները, ի աջակցություն Արցախի մեր հերթական անդրադարձը։ Ամոթալի է Facebook-յան իր էջում գրել է ֆրանսիական Օվերնյո-Ռոնալպ շրջանի նախագահ Լորան Վոքեն, նկատի ունենալով Դեսին համայնքում հայկական հիշողության կենտրոնի եւ ցեղասպանության հուշարձանի պղծումը թուրքական ազգայնական գորշ գայլեր խմբավորման կողմից։ Վոքեն իր աջակցությունն է հայտնել հայերին, որոնք թիրախավորվել են թուրք ծայրահեղականների կողմից։ Գորշ գայլեր ծայրահեղական խմբավորումը մեր հողի վրա տեղ չունի, դրա անդամները պետք է խստորեն պատժվեն։ Գորշ գայլերի դեմ պայքարելու հարցով Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհուրդը դիմել է երկրի ներքին գործերի նախարարությանը։ Ակնկալում են շուտափույթ գայլեր Էրդողանի հովանավորյալ ծայրահեղականների դեմ նառնելու համար։ Վանդալիզմին նախորդել էին ահաբեկչական կոչերով ուղղորդվող թուրք ազգայնականների ցույցերը Դեսինում, Վիենում և Դիժոնում։ Մեզի ներքին գործոս նախարարությունը հայտարարեցին, որ 67 հոգի ոստիկանություն դարին, մենք հոս քաղաքացիական գրիվի մթնորոդի մեջ չենք ուզեր մտնան անշուշտ։ Ֆրանսան շատ լուրջ չի գարնե այս հագահայ ցույցերը, որովհետև նույն ադեն դերի գունենա Էրդողան, Մակրոն, Թուրքիայի նախագահ և Ֆրանսայի նախագահի միջև շատ ձանր պահումներ։ Պատերազմն Էրդողանն ուզում է նաև Եվրոպա բերել, վստահ է Մուրադ Փափազյանը։ Նա կոչ է արել պահանջել, որ Թուրքիան անհապաղ դուրս գա ՆԱՏՕ-ից, իսկ բանակցությունները, որ զարմանալիորեն շարունակվում են Եվրամիության հետ, պիտի դադարեն։ Ամենից բացի Փափազյանի խոսքով Ֆրանսիան պետք է հաստատուն քայլ անի դեպի Արցախի ճանաչում։ Գան քաղաքներ, որ այս մոտ օրերին դիտի ճանաչեն, գան որ դեկտեմբերին դիտի ճանաչեն, ուրեմն պիտի ունենանք մոտավորապես 15 քաղաք առակորեն, որ պիտի ճանաչեն Արցախի հանրապետությունը, անկախությունը։ Նույն ադեն, ուրեմն խորհրդարանի մեջ, ազգային ժողովի մեջ ունինք մոտավորապես 20 պատգամավորներ, որ կներկայացնեն պանացևմը, այս պանացևը գոչ գուղե նախագահին, որ ճանչնա Արցախի անկախությունը։ Արդեն երեկոյան Ֆրանսիայի խորհրդարանի սահմանադրական օրենքների հանձնաժողովի նիստում ներքին գործերի նախարար Ժերար Դարմանինը հայտարարեց, որ չորեքշաբթի նախարարների խորհրդում քննարկվելու է գորշ գայլեր ուլտրաազգայնական կազմակերպությունը լուծարելու հարցը։
Իսկ հայերի բողոքի ցույցերն ամբողջ աշխարհում շարունակվում են։ Լուսանկարներում Չիկագոյի հայերն են, որոնք պայքարում են Արցախի ճանաչման համար։ Իսկ Լոս Անջելեսում հայերը երթով շարժվել են դեպի Ադրբեջանի հյուպատոսարան։ Շուրջ 2000 հայեր պահանջել են ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Մենք այսօր եկած ենք հաշվետվության կանչելու բոլոր անոնց, որոնք պատասխանատվություն կգրեն ամեն մեկ հայի թափած արյան գաթիլին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները բարդավոր է վերջ տալու Ադրբեջանի և Թուրքիոյ ցեղասպանության օրագարկին։ Ամերիկան և համայն աշխարհը պետք է ճանչնա Արցախի անկախությունը։ Հայ ժողովուրդը ապահովություն և խաղաղություն ուրիշ երաշխիք չգա։ Հաղթելու ենք! Սփյուռքը մեկ բռունցք դարձած հայ զինվորի թիկունքին է, բացականչում են մասնակիցները։ Եվ Հայաստան ամուր բռնի Արցախին, որ թուրք ցեղը չմորթի քո զավակին, կողանում են մեր պատմություն մշակույթ, ուզում են հավել չնչել հայ ժողովուրդ, չէ չփրկենք մենք Արցախին, մենք չգան, մեր լինելու չլինելը ցույց պիտի տանք։ Հայ երիտասարդների ֆեդերացիան էլ Նյու Յորքում երթով շարժվել է դեպի Նյու Յորք Թայմսի խմբագրատուն։ Պահանջն է անհապաղ հետաքննել և հերքել պարբերականի Թուրքիայի բյուրոյի ղեկավար Կարլոտա Գալի Արցախի հակամարտությանն առնչվող հոդվածները, ասա ճշմարտությունը, կանգնեցրու թուրքական Հիտլերին, վանկարկել են երթի մասնակիցները։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Ֆրանսիայում տեղի ունեցող զարգացումների, ինչպես նաև Արցախի միջազգային ճանաչման հարցի շուրջ այսօր Սակո Արյանը զրուցել է ֆրանսահայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ։ Բարև ձեզ։ Հետևելու համար Ֆրանսիայի վերջին զարգացումներուն հատկապես ԱՊԵԿ Չուտյան փորձերուն, նաև Ֆրանսիայի Արցախի դակնաբի վերաբերյալ ընդհանուր գեցվածքին այսօր հերավար գաբով կզրուցեմ Լիոն բնակող հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանին հետ։ Բարի օր, բարի օր Դին Չոբոյան, հուսամ լսելի է ձայնս։ Բարև ձեզ, այո։ Վերջին 24 ժամերուն կարծեմ բավական լարված մի իրավիճակ կդիրեր Լիոնի մեջ, ինչպես նաև Ֆրանսիայի տարբեր քաղաքներում մեջ, ինչ կգադարվի, ինչ են ձեր վերլուծումները։ Ուրեմն նախագահ Մակրոնի գեցվածքը իսլամականության թեմ եւ ոչ մուսուլմաններու թեմ հագաստեցությունը ստեղծած է իսլամական երկիրներում մեջ եւ մասնավորապես Էրդողանի առաջնորդած մեկ հագաստեցություն, որ սկսած է Ֆրանսիայի վրա իր անդրադարձությունը ունենալ, եւ պետք է ասել, որ Ֆրանսիայի մեջ հետս հետ է սկայուն դարձած մեկ նյութ է այս, որովհետեւ այս իսլամականության եւ հապեկչական առարկներու շարքը սկսած էր արդեն 2 տարի առաջ, երբ առաջին դեպքերը պատահեցան Վանի բարակային, մասնավորապես Շարլի Էբդոյի խմբակրական գազմի չարտի կորձով, միաժամանակ հրյական փոքրամասնության վրա, հրյա փոքրամասնության վրա հարձակումներով եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս շարժումը թափը առած է այլևս Ֆրանսիայի մեջ, եւ ըստ երևույթին բավարար չէ Ֆրանսիայի պատասխանը, բավարար չէ եղած մինչև հիմա, որովհետև կշարունակվի եւ ավելի մեծ թափ առնելու վրա է։ Ընդհանրապես Ֆրանսիայի հասարակությունը այսօր անդրադարձած է, որ սխալ ժամփու վրա է գեցած է Ֆրանսիայի կառավարությունը, որովհետև այլևս թեմ տնելու միջոցները անբավարար են բոլորովին։ Ուրեմն Մակրոն փորձեց գասեցնել այս շարժումը եւ
իր հագաստեցության, իր քաղաքական որոշումներու հագաստեցությունն է այսօր, որ գտեսնենք Ֆրանսիայի մեջ եւ աշխարհի մեջ ամբողջ։ Գարեբորը ասել նաեւ, որ Թուրքիո թերագադարությունը Ֆրանսիայի մեջ սկսած է շատ ավելի արդեն աստեցիկ է, բայց շատ ավելի սկալի դարձած է։ Մարդիկ այլևս գիտեն, թե Թուրքիան ինչ կուզե փորձել Եվրոպայի մեջ եւ մասնավորապես Ֆրանսիայի մեջ։ Շատ լավ։ Գիտեք, այս վերջին ցույցերուն ամենավտանգավոր շեշտը հայերուս համար ինչ որ քորշ քայլերու երևումն էր։ Մենք գիտենք, որ Գերմանիո մեջ կան այդպիսի փճիչներ, սակայն Ֆրանսիայի մասին այդպիսի դերեկություն առնվազն չունեինք։ Ինչ կգադարվի, ուրգե է կան ասոնք, եւ արդյոք ծրագրված բաներ կան, որովհետեւ անցյալ շաբաթ նաեւ բարձ դարձավ, որ այդ հագահայ ցույցեր ընողները փնիկներ չեն, այսինքն դուրս են եկած են։ Դուք ինչ տվյալներ ունիք այդ մասին։ Քոշկայլիշ երկար դարիներ է եղել կան Ֆրանսիայի մեջ եւ իշխանության, այսինքն ոստիկանության հսկողության տակ կգտնվին մեծ մասամբ։ Եվ ֆրանսական ոստիկանությունը շատ լավ գիտե, ես կգնամ վկայել, որ 10 տարի առաջ, 14 տարի առաջ, երբ առաջին մեծ թուրքական ցույցը դեր ունեցավ Ֆրանսիայի մեջ, Լիոնի գետխոնական հրաբարագի վրա ցերասպանության հուշարձանի բացման առիթով, այդ օրերուն արդեն իսկ Լիոնի Մարզբեդը, ասենք, արդեն իսկ մեզ դերեկացուց, որ իրենք արդեն հսկողության տակ են, Լիոնի որոշ թաղամասեր, օրինակ, ինչպես նաև մեծ քաղաքներու որոշ թաղամասեր արդեն իրենց հսկողության տակ կգտնվին։ Այդ թաղամասերու մեջ գտնվող արևդրական գետխոնները որոշ չափով հարկ նույնիսկ կվճարեն քոշկայլերու գազմագերություններուն։ Ուրեմն այդ գազմագերությունները քո արդեն իսկ գոյություն ունեին, բայց այսօր այդ գազմագերությունները մեծ թափ ստացած են Էրդողանի նոր քաղաքականության միջոցով եւ Էրդողանի ուղիղ հսկողության տակ անցած են այն ռոբեյեն սկսյալ, երբ Էրդողան իրեն որպես տաշնագից ընդգրեց ՄՀՊ շարժումը, ասկայնական ծայրահեղ ասկայնական քոշկայլերու քաղաքական շարժումը։ Ուրեմն այս քոշկայլերը այսօր Էրդողանի իշխանության տակ անցած են եւ հստակ է, որ այսօր այսպես սինթեզ մկոյություն ունի գրոնականության, ծայրահեղ գրոնականության, այսինքն քաղաքական գրոնականության եւ ծայրահեղ աջ շարժումներու եւ մասնավորապես քոշկայլերու եւ ՄՀՊ-ի միջեւ, որովհետեւ արդեն իսկ Թուրքիո մեջ կառավարության վրա գտնվին երկուքը միասին, եւ այսօր անդրադարձը իրենց սփյուռքի մեջ այն է, որ քոշկայլերը այլևս կհբադագին մզգիտներու մեջ դրված քարոզներուն, եւ քոշկայլերու գազմագերությունը այլևս միացած է իսլամական շարժումին։ Գիտեք, Արցախի այս պատերազմի կոյամարդի սկիզբեն ի վեր Ֆրանսան գարձեն բավական առաջացած գեցվածներով հանդես է գավ, թուք որպես ֆրանսահայ, նաև արցախյան թղթադրարին, քիչ թե շատ ֆրանսական դիտանկյունեն ծանոթ, քաչազանոթ մարդ, ինչպես կգնահատեք այս գեցվածները բարոն Մակրոնին եւ առհասարակ ֆրանսայի գեցվածները։ Մակրոնի առաջին գեցվածքը, որը մասին երկրորդ հայտարարությունը չեղավ դագավին, առաջին գեցվածքը, որ շատ բացահայտ էր եւ նշեր, թե ով է հարցագողը, ով է նախահարցագը եւ ով է զոհը այս պատերազմին, եւ Թուրքիո մասնակցությունը մասնավորապես թերապևված էր միջերկրականի մեջ Թուրքիայի, Ֆրանսիայի եւ Թուրքիո միջև եղած հագաթության եւ այդ հագաթության սրումին։ Ուրեմն պետք է ասել, որ մեր խնդիրը, Արցախի խնդիրը ճիշտ այդ ժամանակ մեջտեղ եկավ եւ ըստ ինձի շատ հետաքրքրական մեկ զուգատիպում էր, որը պատճառով Մակրոն փորձեց ամբողջական թղթադրար մկազմել Թուրքիո հետ ի ունեցած խնդիրներում, մասնավորապես Եվրոպայի մեջ Թուրքիո հետ իր հագաթության, այսինքն
Հունաստանի եւ Գիբրոսի մեջ թուրք եւ ֆրանսական փախումներու թղթաձգագին։ Ուրեմն մենք այսօր մաս կգազմենք ամբողջական մեկ թղթաձգագի, թեև դարբերություններ կան այսօր Մակրոնի ասացներուն, Մակրոնի հայտարարություններուն եւ արդակին կողմից նախարար Լոդրիանի հայտարարություններու միջև, եւ այս հագատությունը իմ գարձիկով միայն Տիվանակիդական հագատություն է, որովհետև քաղաքական գեցվածքը նույնն է։ Ուրեմն պետք է հայկական գողմը, Հայաստանի իշխանությունները եւ հայկական գազմագերությունները, եթե ասեմ, կամ հայ համայնքը ընդհանրապես, պետք է այս հագատությունին չդարվին եւ դեսնեն, թե ինչ կարելի է գարդ ժամանակի մեջ, ինչ կարելի է միջին ժամանակով եւ երկար ժամանակով Ֆրանսիայի հետ խոսակցություններում մեջ։ Իմ գարձիկով, երբ արդակին կողմից նախարարը գսե, որ մենք չեզոք պետք է մնանք, ադիկա Տիվանակիդական մեկ հայտարարություն է, բայց ադոր եդև գա քաղաքական մեկ ընդհանուր գեցված, որ մե հայկական գողը պետք է օգտվի դարբեր դեսագի, դարբեր բնույթի, մասնավորապես վերաբերող Պաշտպանական Հայաստանի պաշտպանության եւ Արցախի պաշտպանության վերապերող թիմումներն էլ Ֆրանսիայի իշխանություններուն եւ չդարվի այս Տիվանակիդական լեզվեն։ Մենք նկատեցինք նաեւ, որ Ֆրանսա Թուրքիա լարվածության ֆոնին դակ Ֆրանսա դունգան չէ իր դեսպանի, եւ այսօր գլսենք, որ դարձյալ պիտի վերադառնա դեսպանը։ Արդյոք այս բոլորը ցույց կտան, որ Մակրոն մինչեւ որոշ սահման մնե միայն, որ այսինքն խոսքի գրիվ գմղե Էրդողանի դեմ, թե ուրիշ տվյալներ կան, որոնք կբացակային։ Ես հավատամ, որ Մակրոնի գեցվածքը չէ փոխված, եւ ինչպես մյուս բարակային Լոդրիանի հայտարարությունների բարակային, այս արտիբանակիդական մեկ խաղ է, իմ գարձիկով գփորձեն միջին եզրը մտնել, ուղիղ փախումի չերթալ, որովհետեւ Մակրոն փորձեց Եվրոմիությունը իրեն իր գեցվածքին միացնել եւ ըստ երևույթին չհաջողեցավ Գերմանիո այսպես արկելքի բաճարով, Գերմանիա թողած արկելքի բաճարով։ Մակրոն իր գեցվածքը չի փոխած, իսկ ատիվանակիդական երթուտարցը գարձեմ, որ միջին եզրը մտնելու ցև է, որովհետև այսօր Ֆրանսա առանցին Եվրոպայի մեջ չի գտնար քաղաքականություն վարել Թուրքիո հանդեպ, եւ ընդհանրապես Եվրոպան այսօր այսպես անհետեթ մեկ գեցվածք ունի Թուրքիո հանդեպ, վիզեն բռնված թուրքական սպառնալիքներով, որ եթե Թուրքիո հետ չհամացայնին, Թուրքիա պիտի թողե, որ մեծ քանակով ահապեգիչներ, ամեն մարդալ գիտե, ահապեգիչներ եւ նաեւ մեծ թիվով փախստականներ Ֆրանսա գրել, Ֆրանսա Եվրոպա գրել։ Իմ գարձիկով այսօր գործել միջին երեզմը գտնել, բայց այդ չի նշանակի, որ քաղաքական գեցվածքը փոխված է։ Հիմա տեկտեմպերին օրինակից մը պիտի կա օրինակի համար, որ պիտի արգիլե Թուրքիո գողմե իմամներու ներ թափանցումը, այսինքն Թուրքիո գողմե իմամներու արակումը Ֆրանսայի մեջ։ Այսօր 150 իմամ է ավելի Թուրք կառավարության կողմիչներ կողություն ունին Ֆրանսայի մեջ, որոնք մզգիտներու մեջ գխոսին, գքարոզեն ձայրահեղ իսլամականության սկզբունքներու շուրջ։ Հետս հետ է ժողովուրդը այլևս գիտե, եւ տեկտեմպերին այդ օրինակիցը, որ կառավարությունը պիտի ներկայացնի, պիտի արգիլե ոչ միայն այս, այլ նաեւ թբոսներու մեջ Թուրքիո գողմե արակված ուսուցիչներու, Թուրքիա եւ ուրիշ իսլամական երկիներու գողմե արակված ուսուցիչներու թափանցումը ֆրանսական հասարակութենեն ներս։ Ուրեմն այս բոլոր ընդհանուր մեկ թղթաձրար է, որու թիմաց Թուրքիա գփորձե դարբեր միջոցներով իսլամական երկիներու մեջ հագաֆրանսական շարժումները ստեղծելով գփորձե իր իշխանությունը Ֆրանսայի մեջ, իր աստեցությունը վերահաստատել եւ պահպանել։
Վերջին հարցս Դիգին Չոբոյան, մենք կնկատենք, որ եւ Հայաստանի իշխանությունները եւ Սպյուրքը ամբողջ աշխարհեն գբահանչեն Արցախի անկախության ճանաչումը, այդ երկիրներու գլխավորը կամ կարևոր հույսը նաեւ Ֆրանսան է։ Գան հույսեր, ինչպես կարելի է ներկայացնել վիճակը, Ֆրանսա պիտի լա առաջադարը այդ թադի պաշտպանության։ Ես գսկամ, որ հնարավորություն մգա, որովհետև մտնոլորդը շատ նպաստավոր է, բայց պետք չէ հուսալ, որ այդ ճանաչումը ամիջապես կարելի է իրագործել։ Գարձեմ, որ տեկտեմբերեն վերջ կարելի է սպասել այդպիսի մեկ բան, եթե հարաբերությունները սրին Թուրքիո հետ, գարձեմ, որ հնարավորությունը կոյություն ունի, բայց անմիջապես այս պայմաններում մեջ ճանաչում են առաջ շատ ավելի անմիջական օգնության եւ ռազմավարական օգնության պետք ունի Հայաստանը, եւ այդ ռազմավարական օգնությունը գարձեմ, որ կարելի է ուզել, կարելի է բահանջել ֆրանսայեն, հայ համայնքը այդ իմաստով կորձոն չէ, բայց Հայաստանի իշխանություններում գինա, որ այս քաղաքարը, որ այս պայմաններում մեջ Ֆրանսա դարբեր ծևերով օգնե Հայաստանին թիմադրելու թուրքա-ադրբեջանական ահաբեկչական հարձակման։ Շատ կարևոր է, որ մեր միակ հույսը չլա Արցախի ճանաչումը, թեև Արցախի ճանաչումը շատ կարևոր է Ֆրանսայի կողմէ, բայց այս պայմաններում մեջ կգարձեմ, որ Ֆրանսան անմիջապես չէ, որ գրնա հասնիլ այդտեղ, ուրիշ զարգացումներ պետք են, բայց ուրիշ զարգացումները առաջ շատ ավելի կարևոր օգնություն կարելի է սպասել, ակնկալել ֆրանսայեն։ Քիչ մի ուշացած խնդիր է այս ճանաչման խնդիրը, ասկե 10 տարի առաջ պետք է սկսեր, եւ ոչ թերևսալ 15 տարի առաջ պետք է սկսել, եւ մենք քիչ մը ժամանակ կորցնցուցինք ցեղասպանության ուրացման բաժելիության միտով, որ վերջաբես չհաջողեցավ։ Այսօր մենք կգարձենք, որ շատ ավելի քաղաքական եւ ռազմավարական ակնկալիքներ ունենք ֆրանսայեն։ Շնորհակալություն միտի հայտնեմ Դիգին Չոբոյան այս զրույցին համար։ Հարկելի ագնդիրներ, այսօր հերավար գաբով զրուցեցինք Հիլդա Չոբոյանին հետ, մեր թեման Ֆրանսայի զարգացումներն էին, ինչպես նաև Արցախի միջազգային ճանաչման կարևոր թեման։ Լեռնային Ղարաբաղում սկանդինավյան խաղաղապահներ տեղակայելու Միացյալ Նահանգների կողմից առաջարկված գաղափարը պետք է համաձայնեցվի հակամարտության կողմերի հետ, այս մասին ասել է Ռուսաստանի փոխարտ գործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Հարցին, թե ռուսական կողմին հայտնի այդ գաղափարը, Ռուդենկոն պատասխանել է, որ հայտնի է միայն այն, ինչ ասել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտո Բրայանը։ Հիշեցնենք, որ Բրայանը Կալիֆոռնիայում հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ խոսել էր հակամարտության գոտում խաղաղապահներ ներգրավելու գաղափարի մասին։ Թուրքիայի նախագահ Էրդողանը աշխարհի համար ավելի մեծ սպառնալիք է, քան կորոնավիրուսի համավարակը, ասել է Էրդողանի նախկին դաշնակից ընդդիմադիր Թուրքիայի ապագա կուսակցության ղեկավար Ահմեթ Դավութողլուն։ Նա կուսակիցներին ասել է, որ Եվրոպայի եւ աշխարհի համար ամենամեծ վտանգը բռնապետության մշակույթն է, որը տարածում են Էրդողանի նման առաջնորդները։ Թուրքիայի ընդդիմության ղեկավարը նաև քննադատել է կառավարման նախագահական համակարգը, որ 2016 թվականին ներդրել է Էրդողանը իր իշխանությունը ամրապնդելու համար։ Դավութողլուն կրկնել է արտահերտ ընտրություններ անցկացնելու իր պահանջը։ Հիշեցնենք, Դավութողլուն 2009-14 թվականներին եղել է Թուրքիայի արտգործնախարարը, 14-ից 16-ին վարչապետը, որից հետո դուրս է եկել Էրդողանի արտարություն և զարգացում կուսակցությունից և սեփական ընդդիմադիր կուսակցությունն է հիմնել։
Վրաստանի ընդդիմության հազարավոր համախոհներ մինչև ուշ գիշեր բողոքի ակցիա են իրականացրել Թբիլիսիում։ Չնայած իրավապահների ջանքերին, ցուցարարներին հաջողվել է վրան ներտեղադրել խորհրդարանի շենքի մոտ։ Մի քանի հարյուր ցուցարարներ էլ հավաքվել իշխող կուսակցության ղեկավար Բիդինա Իվանիշվիլի առանձնատան մոտ, Վրաստանի նախկին նախագահ և ընդդիմության ներկայացուցիչ Սաակաշվիլին իր համախոհներին կոչ արել դուրս գալ փողոց, իշխանությանը մեղադրելով ընտրությունները կեղծելու մեջ։ Ընտրությունների արդյունքների համաձայն վրացական երազանք կուսակցությունը կարող է առանց կոալիցիայի կառավարություն ձևավորել։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է, որ ընտրությունները անցել են խաղաղ և արդար։ Շարունակենք թեման Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, չնայած Զուրաբիշվիլի հայտարարություններին, հնդիմության բողոքը, ցույցերը շարունակվում են, հնարավոր է ինչ-որ արդյունքի հասնեն։ Չեմ հավատում, իրականում ընդդիմադիրների պնդումները զանգվածային ընտրախախտումների համար լուրջ փաստերով չեն հիմնավորվում, և դիտորդները, այդ թվում նաև միջազգային դիտորդները, գնահատել են ընտրությունները որպես բավական թափանցիկ և ժողովրդավար։ Եվ ընդդիմադիրների ընտրությունների երկրորդ փուլը տապալելու փորձերը նույնպես, կարծում եմ, լուրջ արդյունքի չեն բերի։ Ըստ օրենքի ինքնուրույն կառավարություն ձևավորելու հնարավորություն ունի այն քաղաքական ուժը, որը ընտրություններում ստացել է 40%-ից ավել ձայն և որը ունի խորհրդարանի առնվազն 76 մանդատ։ Եվրացական երազանքը ավելի շատ, ավելի քան 40% է հավաքել, գրեթե 49%, և այս պահի դրությամբ ունի արդեն 75 մանդատ։ Նկատի ունենանք, որ նոյեմբերի 21-ին կայանալու է ընտրությունների երկրորդ փուլը, և առնվազն ևս 1 մանդատ այդ ընտրությունների երկրորդ փուլում ստանալը բավական կլինի ինքնուրույն կառավարություն ձևավորելու համար։ Մինչդեռ բոլոր հիմքերը ունի կուսակցությունը հուսալու, որ առնվազն 10 մանդատ կստանա երկրորդ փուլում։ Այսինքն, ընդդիմությունը հայտարարելով, որ ընդդիմադիր թեկնածուները չեն մասնակցի, կբոյկոտեն ընտրությունների երկրորդ փուլը, որևէ արդյունքի չի հասնի, քանի որ օրենքի համաձայն ընդդիմադիր թեկնածուները այդպիսի իրավունք չունեն։ Նրանք անգամ եթե հայտարարեն, որ բոյկոտում են ընտրությունների երկրորդ փուլը, միևնույն է, իրենց անունները քվեաթերթիկներում կգրանցվեն, և ընտրողները կարող են նրանց ձայն տալ, կարող են ձայն չտալ, բայց քաղաքի այն թեկնածուն, ով ավել ձայն կհավաքի։ Այսինքն, այդ սաբատաժի տակտիկան, կարծում եմ, իրեն որևէ կերպ չի արդարացնի և արդյունք չի տա։ Այլ բան է, որ ընդդիմադիր ընտրված պատգամավորները կարող են վայել դնել մանդատը կամ չստանալ կամ հրաժարվել մանդատից, բայց դա ևս չի նշանակի, որ խորհրդարանը պարալիզացված կլինի և չի կարողանա կառավարություն ձևավորել։ Ամեն դեպքում չի բացառվում, որ իշխող կուսակցությունը այդպիսի քաղաքական կամք կդրսևորի, և թեև պարտավոր չէ ամենևին էլ, այնուամենայնիվ կառաջարկի 2-3 մանր կուսակցությունների ներգրավվել և համատեղ կոալիցիոն կառավարություն ձևավորել։ Սա ընդամենը բարի կամքի դրսևորում է լինելու, և եթե անգամ այդպիսի բան լինի, այդ կառավարությունը, կարծում եմ, երկարատև չի լինի, և կուսակցությունը միևնույն է ուշ թե շուտ ինքնուրույն իշխանություն կձևավորի։ Արդյոք արդեն իշխող քաղաքական ուժը ստանում է շնորհավորանքներ, և մասնավորապես նաև մեր երկրից։ Հայաստանի վարչապետը առայժմ չի շնորհավորել Գյորգի Գախարյանին, և ասեմ, որ ոչ մեկ չի շնորհավորել առայժմ, բացի Իլհամ Ալիևից։ Սովորաբար ընդունված է ընտրությունների վերջնական պաշտոնական արդյունքների հրապարակումից հետո միայն շնորհավորել, բայց Իլհամ Ալիևը չսպասեց և անգամ նախնական պաշտոնական տեղեկությունները հրապարակելուց առաջ շտապեց զանգահարել Գախարյանին և շնորհավորել նրան։ Կարծում եմ, նպատակը այն էր, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ ընտրությունների ահա այսպիսի արդյունքները իրեն հիասթափեցրել են, իսկ ես չեմ կասկածում, որ հիասթափեցրել են, քանի որ բոլորի համար ակնհայտ էր, որ գլխավոր ընդդիմադիր ազգային շարժում կուսակցությունը վայելում է Ադրբեջանի աջակցությունը, քանի որ ադրբեջանական շահերի լոբինգ է իրականացնում շատ վաղուց և բացահայտ, և ըստ որոշ տեղեկությունների նույնիսկ ֆինանսավորվում է Ադրբեջանի նավթային պետական կորպորացիայի կողմից, և դա է պատճառը, որ Վրաստանում շատերը կատակով այդ կուսակցությանը անվանում են Սոքարտվելո։ Սոքարտվելո վրացերեն նշանակում է Վրաստան, իսկ Սոքար ադրբեջանական նավթային կորպորացիան է։ Իդեպ, այդ կուսակցությունը
ասում է, չի էլ թաքցնում, որ պրո-ադրբեջանակ մետ է, ադրբեջանամետ է, եւ այդ մասին է վկայում մասնավորապես օրինակի համար այն փաստը, որ կուսակցական համամասնական ցուցակում անցողիկ 17-րդ տեղերն է զբաղեցնում ազգությամբ ադրբեջանցի տեխնացու Աբդուլա Իսմայլովը, իսկ ազգությամբ հայ տեխնացուին տրամադրվել է ընդամենը 51-րդ ոչ անցողիկ տեղը։ Եվ բնական է, որ այս ամենը հաշվի առնելով ջավախքում այդ կուսակցությունը նվազագույն ձայն է հավաքել ամենացածր տոկոսը Վրաստանով մեկ։ Ընդամենը 4% ձայն եւ 4-րդ տեղում է հայտնվել այդ կուսակցությունը։ Մինչդեռ իշխող կուսակցությունը ռեկորդային բարձր ցուցանիշ է արձանագրել ջավախքում ավելի քան 70% ձայն ստանալով։ Եվ կարծում եմ վարչապետ Գախարյան պետք է որ գնահատի այս փաստը եւ հաշվի առնի հայազգի ընտրողների իրեն աջակցելու այս դրսևորումը։ Կարծում եմ Հայաստանի համար ընդունելի էր ահա այս արդյունքը, չէի ասի, որ իշխող խուսակցությունը ինչ-որ հայամետ է կամ չեզոք է եղել շատ այս վերջին փուլում, քիչ թե շատ չեզոք, ամեն դեպքում ավելի կարևոր է այն, որ իշխանապողություն չի լինելու, քանի որ իշխանապողությունը մեզ համար այս ծանր պատասխանատու փուլում կարող է հետևանք, բացասական հետևանքներ ունենալ, կարող է միայն կռահել, թե ինչպես ադրբեջանցիները կփորձեին օգտվել այն անիշխանությունից, որը սովորաբար լինում է մինչև ընտրությունների այդ նոր կառավարության ձևավորումը եւ մինչև նոր խորհրդարանի առաջին լիագումար նիստի հրավիրումը։ Այդ իմաստով կարծում եմ այս արդյունքը ընտրությունների Հայաստանի համար առավել նպաստավոր է։ Արդյոմ, եթե խոսենք հայ պատգամավորների մասին, երեկ նշեցիր, որ գնալով նրանց թիվը նվազում է Վրաստանի խորհրդարանում, այս անգամ երկուսն են, եւ որ այդ երկուսն էլ լավ չեն տիրապետում, վերացել են լեզվին, ինչը համանափակում է նրանց օրենսդրական գործունեությունը։ Ամեն դեպքում հետաքրքիր է, ինչ է հայտնի այդ երկու հայ պատգամավորների մասին։ Այո, երկուսն են մեր հայրենակիցները խորհրդարանում, ընդ որում ասեմ, որ ադրբեջանցիները լինելու են 3-ը ընդդիմադիր կուսակցության շնորհիվ։ Մեծամասնական ընտրակարգով ախալքալակի Նինոց Մինդա միասնական այդ 18-րդ ընտրատարածքում ընտրվել է ներկայիս խորհրդարանի պատգամավոր Սամվել Մանուկյանը, որը մինչ այդ համամասնական ընտրական կարգով էր ընտրվել, նա համոզիչ հաղթանակ է կրել, 61.5% է հավաքել։ Նրա մասին հայտնի է, որ 46 տարեկան է, իրավաբան է մասնագիտությամբ, ավարտել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը, բիզնեսով է զբաղվել եւ ներկայիս խորհրդարանում աշխատում է ագրարային հանձնաժողովում եւ 19 տարբեր պատգամավորական խմբի անդամ է, բայց պետք է նշեմ, որ նրա անունը ներառված է Վրաստանի խորհրդարանի ամենապասիվ պատգամավորների ցանկում, հավանաբար պատճառներից մեկը այն է, որ լեզվին լավ չի տիրապետում, իսկ դա լուրջ խնդիր է։ Մյուս մեր հայազգի պատգամավորը Սմբատ Գյուրեղյանն է, որը իշխող կուսակցության ցուցակով է անցնում, նա կուսակցության ցուցակում 37-րդ տեղն է զբաղեցնում, եթե հաշվի առնենք, որ 61 տեղերը անցողիկ են, վստահ կարող ենք ասել, որ նա արդեն պատգամավոր է ընտրվել, 52 տարեկան է, մինչ այդ եղել է Նինոց Մինդայի շրջանային վարչակազմի ղեկավար 7 տարի շարունակ, մասնագիտությամբ գյուղատնտես է, նույնպես Երևանում է կրթություն ստացել, նույնպես վրացերենի նրա իմացությունը ավելի վատն է, քան ցանկալի կլիներ։ Շնորհակալություն Արտյոմ։ Հայաստանի ազգային ժողովը այսօր արտահերթ նիստ է հրավիրել, կառավարության օրակարգով առաջարկվում է փոփոխություններ կատարել տեղական ինքնակառավարման եւ Երևանի մասին օրենքներում։ Այդ փոփոխություններով նախատեսվում է աշխարհազորի ձևավորման եւ աշխատանքները համակարգելու համար համայնքի տեղակալի հաստիկներ սահմանել։ Բացի Երևանից, մյուս համայնքներում այդ աշխատանքները կհամակարգի ղեկավարի տեղակալներից որևէ մեկը, իսկ Երևան քաղաքի մասին օրենքում փոփոխությունը ենթադրում է համայնքի ղեկավարի 3 տեղակալի փոխարեն 4 տեղակալ ընդգրկել։ Երկու օրենսդրական փոփոխություններն էլ առաջին ընթերցման փոխանցել են, վաղը դրանք ներկայացվեն երկրորդ ընթերցման։
Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 1194-ով, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 47%-ը։ Գրանցվել է վարակվածների մահվան ևս 31 դեպք, որոնցից 3 այլ հիվանդությունների պատճառով։ Այսպիսով, կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 1391-ի, ևս 376 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Ընդհանուր դեպքերի թիվը հասել է 93440 ուտի, փաստացի հիվաններինը 35215-ի։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակը հայտնել է, որ բազմաթիվ մարդիկ ծանր և ծայրահեղ-ծանր վիճակում սպասում են, որպեսի մաճակալ ազատվի և իրենք կարողանան իրենց բուժումը շարունակել բժշկական կենտրոններում։ Այս թողարկման համար այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։